գյուղը, որտեղ գտնվում է պոչամբարը, ինքը ազդակիր չի համարվում։ Իսկ գիտեք ինչու։ Ժամանակին, երբ որ փորձաքննություն էր իրականացվում, փորձաքննության մեջ միայն որպես ազդակիր ներառվել է Ճոճկան գյուղը, որովհետև փորձաքննություն իրականացնողները նշել են, որ Այրում գյուղը գտնվում է պոչամբարից 6 կիլոմետր հեռավորության վրա։ Դա խոսում է նրա մասին, որ մեր մոտ փորձաքննությունները ձևական են իրականացվում, որովհետև հավանաբար մասնագետը համակարգչի մոտ նստած, տեղակին ծանոթ չլինելով, Google-ում, Chrome-ում պոիսկ ա տվել, թե որտեղ է գտնվում Այրումը, եւ իրեն բերել է ինտերնետով Տավուշի մարզի Այրում քաղաքը, որը 6 կիլոմետր այստեղից հեռու է։ Եւ այդպես էլ գրել են, որ ինքը ազդակիր չի, քանի որ 6 կիլոմետր հեռու է գտնվում, եւ արդյունքում Մեծ Այրում գյուղը դարձել է ոչ ազդակիր, այսինքն նույնիսկ փոխհատուցում որպես հա ազդակիր բնակավայր ինքը չի ստանում սոցիալ-տնտեսական զարգացման նախագծեր իրականացնելու համար։